Կառավարության վերջին նիստում հաստատված միջնաժամկետ ծախսերի ծրագրով նախատեսվում է, որ ուսուցիչների որոշակի խմբեր հավելյալ վարձատրություն կստանան 3 ծրագրով։ Առաջինը վերաբերում է բնագիտա-մաթեմատիկական և տեխնոլոգիական առարկաներ դասավանդողներին, որ լուծվի դպրոցում այդ մասնագետների պակասի տարեց-տարի խորացող խնդիրը։ Բնագիտական առարկաների ժամանակը այդքան շատ չէ դպրոցներում եւ հետեւաբար այս ընդհանուր բարձրացումները, որ տեղի են ունենում կամավոր ատեստավորման տարակարգերի միջոցով, էական ազդեցություն չեն թողնում այս խմբի ուսուցիչների աշխատավարձերի վրա, հետեւաբար լրացուցիչ խթանների կարիք կա, որպեսզի մենք այս ուղղությամբ ուսուցիչների ներհոսք ունենանք։ Նախնական պատկերացմամբ հավելավճարը կարող է կազմել ամսական 30,000 դրամ։ Երկրորդ ծրագրով հավելավճար է նախատեսվում գյուղական, մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցների ուսուցիչների համար։ Այստեղ նույնպես աշխատանքը գրավիչ դարձնելու անհրաժեշտություն կա։ Երբ որ երեխաների թիվը դպրոցում փոքր է, ընդհանուր ժամանակը դպրոցում քիչ է, եւ հետեւաբար այս ուսուցիչների համար էլ ընդհանուր դրույքաչափերի փոփոխությունը էական ազդեցություն չի թողնում, որովհետեւ իրենք մեկ դրույք զբաղվածություն չեն էլ կարող օբյեկտիվորեն ունենալ։ Այս դեպքում ևս նախատեսվող հավելավճարը 30,000 դրամ է։ Իսկ եթե ուսուցիչը դասավանդում է բնագիտա-մաթեմատիկական կամ տեխնոլոգիական առարկաներ եւ աշխատում է գյուղական փոքր դպրոցում, հավելյալ վարձատրություն կստանա 2 ծրագրով էլ։ Երրորդ ծրագիրը կսկսվի Սյունիքի մարզից եւ չափորոշիչների ներդերմանը զուգընթաց միասնական կանոն կդառնա հանրապետության բոլոր դպրոցների համար։ Այն վերաբերում է բազմահամակազմ դասարաններին։ Այսօր հանրակրթական հաստատություններից ավելի քան 300-ում այդպիսի դասարաններ կան, երբ աշակերտների փոքր թվի պատճառով միավորված են տարբեր դասարաններ։ Բայց չնայած ուսուցիչը նույն դասի ընթացքում աշխատում է տարբեր տարիքի ու դասարանի երեխաների հետ, տվյալ դասաժամը համարվում է մեկը։ Համապատասխան վարձատրությամբ ոլորտի պատասխանատուները վստահ են, բազմահամակազմ դասարաններում ուսուցման որակ ապահովել հնարավոր չէ, ու սկզբունքը փոխվում է. նախ դասարանները պետք է միավորվեն միայն որոշ առարկաների դեպքում, իսկ միավորվելու պարագայում էլ ուսուցիչը լրացուցիչ կվարձատրվի։ Կարող են միավորվել միայն արհեստ և արհեստ բնագավառի առարկաների դեպքում և ֆիզիկական կենսագործունեություն ու անվտանգություն բնագավառի առարկաների դեպքում, որտեղ մասնագիտական տեսանկյունից այդ խմբավորումը կրթության որակի վրա կարող է նույնիսկ դրական ազդել։ Եթե միավորված է 2 դասարան, 1 ժամի համար ուսուցիչը կստանա 1.5 ժամի վարձատրություն, եթե 3 դասարան, 1.75 ժամի։ Հավելավճարով աշխատավարձը ուսուցիչները կստանան հունվարից թե նոր ուսումնական տարվանից կքննարկվի առաջիկայում։ Աննա Զախարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։